Երեխաներ ջան, կանգնեցին կիսաշրջան, տեսնեմ սիրուն, ծնոտը բարձր մանալիկով, գնացինք ի սիրուն, աջ, երկուս, ձախ, երկուս, երորդի, աջ, երկուս, ձախ, սիրուն պտտվեցինք, երկու, երեք, 4000 մատը ժպտում ենք սիրուն, տեսնեմ կեցվածները, մեջկը հետ, տղաներ ջան կանեցինք բերդի փոփոխականը, կրունգ ձախաջ, կրունգ ձախաջ, կրունգ ձախաջ, արդեն տեսնեմ, արդեն բարձր, ավելի բարձր գնացինք, համերգին լավ կպարեք։
Дорогие дамы и господа, уважаемые гости! Այսօր նայինի բարայի նամուկի մասնակցությամբ կազմակերպվել է գեղեցիկ համեր նվիրված հայապահպանությանը և սա պատահական չէ, քանի որ այս գեղեցիկ դահլիճում ներկա են իսկական հայրենիներ, մարդիկ ովքեր պատրաստ են իրենց փոքրիկ ներդրում ունենալ Սփյուռքում հայապահպանության կարևորագույն գործում։ Сегодня при участии ансамбля танца «Наили» пройдет незабываемая концертная программа, посвященная сохранению армянской национальной идентичности. И мы рады отметить, что благодаря вам, уважаемые зрители, наше общее дело по сохранению армянской народной культуры за пределами нашей исторической родины активно развивается и передается подрастающему поколению. Ապրելով հայրենիքից հազարավոր կիլոմետրեր հեռու, յուրաքանչյուր հայ ձգտում է իր զավակին մեծացնել իր ավանդույթներով, իսկ կենցաղով, նիստ ու կացով, իր ապերի թողած խոսք ու զրույցով, երգով ու պարով, որպեսզի երեխայի երանգերումոսով հայի այգունը երբեք ջուր չդառնա, որպեսզի յուրաքանչյուր հայ օրորոցից գիտակցի իր հայ լինելու պատասխանատվությունն ու լրջությունը։ Проживая вдали от Родины, каждая армянская семья стремится воспитать подрастающее поколение согласно традициям и обычаям нашего народа. Вместе с народной культурой, песнями и танцами мы также уделяем особое значение воспитанию национального самосознания ребенка. Հաշվածամիսներ հետո մեր համայնքը կունենա նոր եկեղեցի, հայոց գրերի ստեղծող Սուրբ Մեսրոպ Մաշտոցյանն։ Այսօր այստեղ ներկա գտնվելով դուք ևս ունեք ձեր ներդրումը այդ սրբազան գործում։ Քանի որ Նաիրի բարային համույթի այսօրվա ամենքի կոմսերից հավաքված ամբողջ հասույթը ուղղվելու է եկեղեցու կառուցման գործին։ Дорогие друзья, считанные месяцы остались до завершения строительства церкви Армянской апостольской имени святого Месропа Маштотца в городе Тюмени. Сегодня, находясь здесь, вы вносите свой ценный вклад в это священное дело, поскольку все собранные средства от концерта будут переданы на строительство Армянской апостольской церкви. Спасибо вам! Уважаемые гости, ну а прямо сейчас просим ваше внимание, обратите на экран. Զորության մեջությունն ահեր, հաստատիր հավատ ու վստահություն գործարվածիս մեջ, որպեսի կոթող հուսահատության վերջ հոյանա, որպես աստարար ծածու գաղթերիս, բաց, հզոր գթած, աչքերիս առաջ, կյանքի ուսմունքը քո ամենախուշ։ Երազանքներն իրականանալու հատկություն ունեն։ Ի շնորհիվ Թյումենի մարզի հայերի միություն հասարակական կազմակերպության նախագահ Աբրահամ Հովեյանի իրականում է շուրջ 25,000 հայերի երազանքը ունենալ հոգևոր տուն։ 2019 թվականի սեպտեմբերի 21-ին տեղադրվեց եկեղեցու առաջին ներասյունը, որով և տրվեց Սուրբ Մեսրոպ Մաշտոցյանի
հայրենակիցներ, ուրախ եմ ձեզ ողջունելու այսօր ամեր բարեգործական երեկոյին։ Ճիշտն ասած, տեսնում եմ, կարող եմ չէ, ազատ արտահայտվել։ Տեսնում եմ դահլիճում ազատ տեղեր։ Ես որպես համայնքի նախագահ մի քիչ ուրիշ ծեր էի պատկերացնում ու կային բոլոր հնարավորությունները, որ մարդկանց մենք ստիպեինք տոմսեր տնեինք։ Բայց բացի մի քանի ընկերներից ես ոչ մեկի ոչ մի բառ չեմ ասել։ Ուզում էի, որ ժողովուրդը, մեր հայրենակիցները հասկանային ամերիկի իմաստը, կառույցի իմաստը։ Եթե մարդիկ մտածում են, որ մի շաբաթ հետո էլ նորից համայնքի նախագահան կազմակերպի բարեգործական համեր մեր եկեղեցուն նվիրված, ինձ թվում է, որ չարիչար սխալվում է։ Շուտով եկեղեցու շինարարությունը կավարտվի։ Մեր համերգի իմաստը այն էր, որ առաջինը համերգը ովքեր են ցույց տալիս, մեր համայնքի, մեր երեխաները։ Երկրորդը բոլոր հավաքված գումարը ուր է գնում, մեր եկեղեցու, մեր ընդհանուր տան համար։ Իմ հիշում եք նորից այս դահլիճում մոտ 2.5 տարի առաջ ես ցույց էի տալիս մեր հանդիպումը Մոսկվայում վեհապարի հետ միասին, վեհապար Գարեգին երկրորդը թույլ տվեց մենք կառուցենք եկեղեցին։ Այն ժամանակ մենք ունեինք մեր նախագիծ։ Այն ժամանակ մենք ունեինք մեր նկար Գարեգին երկրորդի հետ։ Անցել է շինարարական թույլատրությունից հետո շատ կարճ ժամանակ, մոտ 1 տարի ամիսներն եմ հաշվել, 1 տարի 9 ամիս, բայց մնացել է մի քանի ամիս, որ մենք եկեղեցու շինարարությունը վերջացնենք։ Դուք բոլորդ շատ լավ գիտեք, որ աշխատում են մեր երկու կուլտուրայի կենտրոնները, այցելում են ձեր երեխաները, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն ծնողներին, ովքեր վստահում են իրենց երեխաներին մեզ։ Գիտեք, որ տարբեր աշխարհի ուժերին ենք ընդունել ու բոլորը մեր համայնքի մասին ունեն շատ բարձր գնահատական։ Կարելի է դրանով սահմանափակել, կարելի է դրանով ասել ունենք համայնք, ունենք կուլտուրայի կենտրոններ, ունենք շուտով վերջացնենք եկեղեցի, սահմանափակում ենք դրանով, թե չէ ժողովուրդ։ Ես կողմ եմ, որ մենք միշտ առաջ գնանք։ Հարգելի հայրենակիցներ, եթե նման համերգների ժամանակ դահլիճը լեփ-լեցուն չի, ինձ թվում է, որ ժողովրդին դա չի հետաքրքրում, թե սխալվում եմ։ Ասում եմ, չէ, բերեք արդար խոսենք այսօր։ Սխալվում եմ, թե չէ։ Ուրեմն, որպես ես համայնքի նախագահ, բոլոր աշխատանքները կատարել եմ։ Դուք ձեր աշխատանքները չեք կատարել։ Դուք պետք է ժողովրդին ասեի, որ մարդիկ հասկանային, որ պետք է տոմս դնել։
Արկելի հայրենակիցներ, եթե կողմ եք, որ մենք առաջ գնանք, երևի էկրանի վրա ցույց կտանք մեր նոր համայնքի կենտրոնը, որ կլինի եկեղեցու բակում։ Խնդրում եմ։ Ես հիշում եմ նման բուր ծափահարություններ եղավ 2.5 տարի առաջ, երբ որ մենք ցույց տվեցինք եկեղեցու նախագիծը։ Եթե մենք միայն ցույց ենք տալիս նախագծերը, միայն արժանանում ենք բուրը ծափահարության, դա շատ լավ է, բայց ես խնդրում եմ, որ մենք համախմբվենք։ Չեմ կարող լավ, եթե խոսում ենք առաջ գնալու մասին, վերջացնեմ, հետո բոլորը շատ լավ գիտեք ու լսել եք Թումո կենտրոնի մասին, որ կազմակերպել են մի ընտանիք հայ բարերար, որ այսօր արդեն բացվել են և Երևանում, և Մոսկվայում, Փարիզում, Բեյրութում, տարբեր քաղաքներում։ Կա ցանկություն, որ մենք ունենանք Թումո կենտրոնում Թյումենի մարզ։ Ու այցել են բոլոր հայ երեխաները անվճար։ Ես 30 տարուց ավել եմ Թյումենի մարզում ապրում ու 30 տարի միշտ խոսում եմ անձնագրերի գրանցման ժամկետների սրոկների անցնելուց հետո խնդիրները ուզում եք, որ Թյումենում լինի հյուպատոսություն։ Ժողովուրդ ջան, այդ ամեն ինչը կլինի, եթե մենք լինենք համախմբված, լինենք միասին։ Ուղղակի ես չեմ հասկանում, չեմ պատկերացնում մեր ազգի հետ էլ ինչ վատ բաներ պետք է կատարվի, որ մենք հասկանանք ու համախմբենք։ Այն ինչ որ կատարվեց 20 թվականին, որպես համայնքի նախագահ, բոլորի համար էլ ծանր է, իմ համար էլ է ծանր։ Ես պատկերացնում եի, որ 20 թվականից հետո, պատերազմից հետո մենք կհասկանանք, կհամախմբվենք ու փորձենք մեր երկիրը զարգացնել, մեր հայրենիքը զարգացնել։ Բայց մենք ինչ ենք տեսնում այսօր։ Ես գիտեմ, դուք բոլորդ էլ շատ տեղյակ եք, գիտեք, որ ցեղասպանություններ եղել են, ոչ միայն հայերի նկատմամբ։ Օկուպացիաներ եղել են ոչ միայն հայերի նկատմամբ, բայց նման դեպքերից հետո ազգը միավորվել է ու առաջ է գնացել։ Վերցրեք և Ճապոնիան, վերցրեք և Գերմանիան, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք Հայաստանում, կարելի է արդյոք հայը այդպես դաստիարակություն կամ վերաբերմունք ունենալ մեկս մյուսի նկատմամբ։ Ես զարմանում եմ, իրոք դա մեր ազգն է։ Էլ ինչ վատ բանի ենք սպասում, որ մենք կարողանանք համախմբվել։ Արգելի հայրենակիցներ, խնդրանք, բերեք համախմբվենք, բերեք միասին լինենք։ Այդ համախմբվածությունը հենց սկսվում է մարդու ընտանիքից, երեխայի դաստիարակությունից։ Դա շատ կարևոր բան է մեր ազգի համար, մեր ժողովրդի համար։ Եթե մենք խոսում ենք 20 թվականի մասին, մենք չենք կարող ճիշել
մեր զոհված եղբայրներին։ Խնդրում եմ մեկ րոպե լռությամբ արգել մեր զոհված եղբայրների հիշատակը։ Можно свет, пожалуйста, выключить? Այլինակիցներ, այսօր մեզ համար, մեր Թյումենի մարզի համար կարելի ասել, որ ուրախ օր է, մենք ունենք արդեն մեր եկեղեցու հոգևորականը, Տեր Սիմոն ջան, խնդրում եմ բարձրացեք։ Настоятель Армянской апостольской церкви имени святого Митрофана Московского, Тер Симон Галактян. Տեր Սիմոն, մենք հայերս սովոր ենք, չէ՞, մեկից մյուսին մեղավոր անելու, քննադատելու, փնորելու մի խնդրանք ունեմ, հաջորդ մեր միջոցառումը, եթե ազատ տեղ ունեցանք, ուրեմն մեղավորությունը ծերն։ Սիրելի ներկաներ, իխնդրեմ մեկ րոպե, ոտքի կանգնեք, հայր մեր աղոթքով, բայց միասին պիտի աղոթենք, հայր մեր աղոթքը ասենք, որ ես այսօր շարունակենք վերջինս։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս և երկրի, սաց մեր անապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ պատիսներ, որպես և մենք թողում Տերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեր, Զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Զգործս ձերած Տերոց ուղիղարայի մեզ Տեր, և զգործս ձերած Տերոց հաջողյա մեզ ամեն։ Սիրելի ներկաներ, ինչ խոսքիս անցնել այն մտածումները, որ այս պահին եկավ և ուզեի ձեզ հետ կիսվել, նախ ուզեմ իմ որդիական շնորհակալությունը հայտնել
Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ Տերեզրաս arczepiskopos Ներսիսյանին, ում օրհնությամբ այստեղ եմ եւ իր օրհնությունները ձեզ փոխանցելու, նաեւ իմ շնորհակալությունը Հայերի միության նախագահ Արոն Հովեյանին, ում հրավերով այստեղ եմ ձեզ հետ, հանդիպեցինք երեկ Մոսկվայում եւ այսօր այստեղ ձեզ հետ միասին։ Եվ իմ երակտիկի խոսքը նաեւ այսօրվա մեր Նաիրի վարային համույթի երեխաներին եւ իրենց գեղարվեստական ղեկավարին Արինե Սատուրյանին, որոնք ազնիվ կերպով իրենք փորձել են իրենց ներդրումը ունենալ իրենց հավատքի տան կառուցման։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ներկաներ, քանի որ միջոցառումը ունի գրում է բարեգործական բնույթ, մտածում էի, թե ինչպես պիտի սկսեմ խոսքս եւ ինչ մտածումներ ձեզ հետ պիտի կիսեմ։ Եվ ուրեմն միտքս եկավ ավետարանական մի առակ այրի կնոջ լուման, այդպես է առակի անունը, եւ Քրիստոս է նկարագրում։ Ինչ է ուրեմն նկարագրված առակում։ Երուսաղեմի տաճարում Քրիստոս մի անկյունում կանգնած իր աշակերտների հետ հետևում է օրվա անցուդարձին, թե ինչպես են գալիս տաճար, եկեղեցի եւ գնում, եւ տոնական ինչ-որ օր է լինում, որի ընթացքում գալիս են շատ անվանի մարդիկ, օրվա իշխանավորներ կամ հարուստներ, եւ ամեն մեկը իր լուման է բերում եւ դնում է այդ գանձանակից ներս, որ պետք է ուղղվեր այդ տաճարի շինության պահպանման գործընթացին։ Եվ այս ամբողջի մեջ նաեւ մի այրի կին է գալիս։ Եվ այդ գանձանակի մեջ դնում է երկու լուման։ Քրիստոս կանչում է իր առաքյալներին եւ ասում է բոլորի ուշադրությունը սևեռված էր նրանց վրա, ովքեր որ մեծ եւ շատ գումարներ նետեցին այդ գանձանակին։ Սակայն ձեզ ասում եմ, որ այդ այրի կինը ավելի շատ դրեց այդ գանձանակի մեջ, քան մնացածը։ Ինչն էր այս գանձանակի խորհուրդը, որ Քրիստոս իր աշակերտների հետ խոսեց։ Հիմա պիտի կարծեք դրամն է։ Ամենևին այդպես չէր, կարևորությունը եւ գլխավորությունը դրամի չափին մասին չէր։ Այն, որ այրիկինը իր ամբողջը դրեց այդ գանձանակի մեջ, դրեց այն, ինչ որ իր համար կենսական նշանակություն ուներ, որովհետև այդ երկու լուման շատ չնչին, շատ փոքր գումար էր, բայց այդ երկու լուման իր ընտանիքի վաղվա հացի գումարն էր, բայց նա հավատով դրեց այդ գանձանակի մեջ, որտեղ գիտեր, եթե հավատով, նվիրվածությամբ եւ իր ամբողջ հոգով է գնում դեպի Տերը եւ այդ գումարը դնում է գանձանակի մեջ այդ տաճարի պայծառության ու պահպանման համար, ավելիով պիտի հատուցի Տերը։ Հերոսանալու տարբեր ձևեր կան, կերպեր կան, որոնցից մեկի մասին քիչ առաջ խոսեց պարոն Հովեյանը, որ մեր ազգի նվիրյալ զավակները իրենց կյանքը չխնայեցին հայրենիքի համար,
զոհաբերվեցին եւ զոհաբերեցին հայրենիքի զոհասեղանին դրեցին իրենց կյանքը։ Գարեգին առաջին հայրապետը ասում է, որ մեր հայրենիքը մի մեծ գանձանակ է եւ այն բաց է միշտ բոլորի առջեւ։ Եվ այդ գանձանակի մեջ յուրաքանչյուր մեկը կարող է դնել իր ունեցածն ու կարելին։ Այդ գանձանակի մեջ ասում է Գրիգոր Լուսավորիչը դրեց իր հավատքը, որտեղից ծնունդ առավ Էջմիածնի տեսիլքով մեր եկեղեցու հոգևոր կենտրոնի ծնունդը եւ այն տարածվեց ամբողջ աշխարհում։ Վարդան Մամիկոնյանը այդ գանձանակի մեջ դրել է իր սուրը։ Եկեղեցին, որ կառուցում եք, պետք է կրի Սուրբ Մեսրոպ Մարշտոցի անունը։ Այդ գանձանակի մեջ Սուրբ Մեսրոպ Մարշտոցը դրեց հայոց գրերի գյուտը։ Եվ այստեղ ապրող յուրաքանչյուր հայ այսօր այդ հերոսանալու առիթը ունի։ Այդ գանձանակի մեջ, որ բացված է բոլորիդ առաջ, պետք է դնեք ձեր կարելին եւ պետք է դուք էլ հերոսանաք հավիտենության, հավերժության գործերով, եկեղեցու շինության եւ ձեր մշակութային կենտրոնի հայրենի դիմության այդ կենտրոնի պահպանությամբ։ Մեր հայոց ազգից այստեղ այդ փոքր մասը, որ առանձնանում է, եւ մենք այդ մշակույթի կենտրոնում, հայերի միության կենտրոնում եւ եկեղեցում է, որ կարողանում ենք զգալ մեր հայ լինելը։ Մշակույթը իր տեղում եւ հավատքը իր։ Եվ այս երկուսի միաձուլումով մենք կարող ենք ունենալ հզոր մշակույթ, որպես հայ ազգի ներկայություն էստեղ համախմբված, միախմբված եւ այս ամենը մեր եկեղեցու, մեր հավատքի կենտրոնում։ Եկեղեցին հենց այնպես չի կառուցվում, սիրելիներ։ Եկեղեցին կառուցվում է հավատքից։ Այդ հավատքը ներշնչանք է դառնում եւ այն սկսում է ծնունդ առնել։ Ծնունդ է առնում եւ պտուղ է տալիս։ Եվ այդ պտուղը, ինչպես ներկայացրեց պարոն Հովեյանը, ամիսներ հետո պիտի ծառայի ձեզ։ Ուրեմն հավատքից է ծնվել եւ այդ ծնունդը յուրաքանչյուր մեկի համար պիտի լինի որպես զավակ։ Այն հոգատարությունը, այն խնամքը, ինչ որ ունեք յուրաքանչյուր մեկը ձեր զավակի նկատմամբ, պակաս պիտի չլինի նաև եկեղեցու նկատմամբ ձեր ունեցած վերաբերմունքը։ Որովհետև այդ եկեղեցուն դուք պիտի խոսեք հայերեն, ձեր Աստծու հետ պիտի հանդիպեք ու պիտի խոսեք նորից հայերեն։ Եթե մենք որպես հայեր, որպես ժողովուրդ, այստեղ չենք կարողանալու համախմբենք, այստեղ չենք կարողանալու միասնական դառնալ, ուրեմն մենք ունենք այն, ինչ որ ունենք, եւ այսօր նաեւ մեր հայրենիքը։ Մենք պիտի դառնանք միասնական եւ այդ միասնականության ուժը պիտի ուղղորդենք դեպի հայրենիք ու դեպի մեր մայր եկեղեցի, մայրաթոն Սուրբ Էջմիածին։ Հզորացնելու այն, զորացնելու եւ դեպի առաջ շարժվելու։ Մեզ համար պետք է լինեն բացարձակ արժեքներ, հայրենիք եւ մայր եկեղեցի։ Եվ սրանց համար ոչինչ պիտի չխնայենք մեր հայրենիքն ու եկեղեցին շենացնելու, զորացնելու համար։ Եվ այսօր այդ հայոց մեծ գանձանակը ձեր առջև է։
յուրաքանչյուր մեկը կարող եք ձեր անունը այդտեղ արձանագրել հավերժության ու հավիտենության գործերով։ Եթե մենք ուրեմն ես ճիշտ է չգիտեմ, թե հասույթի կամ տոկսի արժեքը ինչքան էր, բայց այսպիսի մի օրինակ կա։ Ուրեմն երբ որ հարցը առաջ է գալիս դեպի եկեղեցու մասին կամ համայնքի եւ ինչ որ մի բան մենք պիտի նվիրաբերենք, սկսում ենք չափի մասին մտածել, թե ինչքան է եւ անկախ դրանից 1000 ռուբլու դեպքում էլ ասում ենք դեռ մենք մեծ գումար ներդրեցինք։ Բայց երբ որ այդ 1000 ռուբլին մեր ձեռքում է եւ դնում ենք մեզ հագուստ առնելու կամ որևէ սրճարանում կամ ինչ-որ ժամանցի վայրում մեր ժամանակը անցկացնելու, ասում ենք ախր դա գումար չի։ Հիմա եկեք հասկանանք, ինչն է մեզ համար կարևոր։ Այդ գումար չին, որ կարող ենք բոլորով ներդնել եւ դառնա մի մեծ գործ անելու համար սկիզբ, թե այսպես շարունակենք մեր կյանքը։ Ավետարանում մի լավ առատ կա նորից, անմիտ մեծահարուստ է, ում Աստված օժտել էր մեծ կարողությամբ եւ տարեց տարի զարգանում էր իր գործերը եւ մեկ տարի էլ անսպասելի ասմեցորեն էր ցանել արտերը, բերքը եւ այդ բերքը այնքան շատ է լինում, որ իր նախատեսածից մի 10 անգամ երևի ավելի։ Այսինքն եթե մտածել էր այդ տարվա բերքը պիտի լինի մի 10,000 կամ 15,000 կիլոգրամ, դրանից մի քանի անգամ ավելի էր։ Եվ ասում է գնում է տուն ու մտածում է, թե ինչ պիտի անեմ այսքանի հետ։ Մտածում է եւ կարծես թե իր համար պատասխանը գտնում է։ Ասում է առավոտյան կարդանամ, կքանդեմ բոլոր իմ այն շինությունները, որտեղ պիտի անվարեմ այս տարվա բերքը, ավելի մեծերը կկառուցեմ, կամբարեմ, կգամ տուն եւ կասեմ, որ այլևս կարիքը չունես աշխատելու, հանգիստ վայելի ունեցածը կեր, խմիր եւ ուրախ եղիր։ Մտածում էր այդպես, որտեղ ամեն ինչի կենտրոնում տեսնում էր իրեն։ Այդ բերքն էլ, որ այդպես առատ էր եղել, մտածում էր իր շնորհիվ է, ոչ թե Աստծո։ Որտեղ Աստված եթե չցանկանար, այդ տարվա եղանակը այդպեսին չէր լինի եւ բերքն էլ այդքան առատ չէր լինի։ Ուրեմն մինչ այս ամենը մտածում վերջացնում է, լսում է Տիրոջ ձայնը։ Անմիտ մարդ, այս գիշերից հոգիդ պիտի առնեմ, ում պիտի թողես քո ամբողջ կարողությունը։ Եվ ուրիշ միտեղ ասում է, ում տրված է, ավելիով պիտի տրվի, իսկ նրանք, ովքեր որ տրված էր եւ չկարողացան պահել կամ գործադրել իբարին, ուրեմն նրանցից դա էլ պիտի վերցնի։ Մենք երկու առակ ձեզ ներկայացրեցի եւ ձեր մտածումները պիտի սրան շուրջ լինի։ Այրի կնոջ ազնվությունը պիտի ունենանք եւ մեր տարերին ներդնենք այս գանձանակի մեջ, կամ անմիտ մարդու նման պիտի ասենք միայն անբարենք եւ հետո թե ում պիտի թողնենք, Տերն ինքը կտա դրա պատասխանը։ Թող Տերը օրհնի զորացնի ամենքիդ ուժ կարողություն շնորհի եւ այս կարևոր գործերը, որ պիտի ունենաք ձեր համայնքից ներս եւ եկեղեցին եւ նոր համայնքային շինությունը եւ Թումո կենտրոնը, այս ամենը արվում է այստեղ ապրող յուրաքանչյուր հայի համար։
արվում է նրա համար, որպեսզի մենք մնանք հայ։ Որպեսզի մնանք մենք հայ քրիստոնյա։ Ուրեմն թող Տերը մեզ իր շնորհներով լցնի, առատացնի, որպեսզի մենք երբեք այդ ամենից դուրս մեզ երբեք չտեսնենք։ Տիրոջ սերն ու օրհնությունը ամենքիդ հետ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Ես իմանայի ժողովրդում դա բարի ստրատներ կտայի, մի տարի շուտ ես կրանել։ Ինչպես է դրամատուրգը սիրելի հանդիսատես, շնորհակալություն դերի ստիգոց իսկ բեմահարնակով հանդես կգան նայիրի բարային համույթի երեսմիները դե իհարկե ձեր բուրը և ձեր ծավ ողջունների հետով բարային պարքեր ուզում դարա Բարային պատկեր Նինա Հար
աշխարհային պատկեր տարած Այո, Սամիջան, սասնածրելի բնավորության խենթ ու խելագիծը ունի յուրաքանչյուր հայ։ Մենք տակայում ենք, շուտ բռնկվող, ոգևորվող, մենք պարզ ենք, մենք մեկ անգամ միամիտ, բայց ոչ պարզանիտ։ Մենք խելացի ենք, դե մենք հայ ենք։ Եվ այս բնորոշումները զուտ ազգային սնապարտություն չէ։ Այս բնորոշումները, այս որակները մենք մեր գերով ենք ստանալ։
Այս որակումները Սասունցի Դավիթի ժառանգությունն են մեզ իր հետնորդներին։ Այդ բնավորությունը շատ լավ երևում է իր ազգային բարերում։ Բառ օրինակ է Յարխուշտան, զտայրոն Սասունցիների ռազմիկների բառը, որ այժմ լայն տարածում ունի հայերիս շրջանում։ У каждого армянина есть безумная черта характера. Подобно сосна царей, мы вспыльчивы, взволнованы, иногда наивны, но непростые. Мы проницательны, мы армяне музыкальны, энергичны, дружелюбны. Национальный характер армянина отражается даже в наших танцах. Об этом танце не только рассказывают, не только показывают, но и поют. И сегодня для вас выступит артист, который многие годы на самом высоком уровне, на лучших сценических площадках мира представляет нашу армянскую культуру. Այս բարի մասին պատմում են անգամ երգերով։ Եվ այսօր հատուկ ձեզ համար իր գեղեցիկ երգով հանդես կգա մի երգիչ, ով Սասունցի է արմատները, աշխարհի տարբեր բեմերում բարձր է պահել մեր երկրի պատիվը։ Այսօր գեղեցիկ համագործակցության արդյունքում նրա խրող ձայնը կարող ենք վայելել այս բեմահարտակից։ Ձեր ծափարությունների ներքո հրավիրում ենք այստեղ մեր պատվավոր հյուրի Ռուբեն Սասունցուն Յարխուշտան։ Բարի երեկո սիրելի հանդիսատես։ Ինչպես է դրամանությունը մեր մոտ, աստղավերի քիչ է, բայց մեզ հայ են ասում։ Առաջին երկը Սասնա Յարխուշտա սիրով ձեզ համար։ Եվ երուս մեկ անգամ եկեք կարմարեք եզներ հրաշք խմբի։ Գրացի! Sasna
սիրելի հանդիսատես նորից կհանդիպենք ինձ։ Բարային պատկեր Նազարի։ Նորից շրջապարենք երես հրաշքամի սիրելի հանդիսատես։ Ասեմ մի քանի ժամ է, արդեն երեխաների հետ ծանոթացել եմ, բայց այնքան տպավորված եմ։ Տպավորված եմ նրանից, որ իրականում նրանց մեջ սերմանված է սերը դեպի մեր ազգային երգն ու պարը, իսկ էդի շատ կարևոր է օտար հողում ապրող երեխաների համար։ Մեծ որ շնորհակալություն ձեզ, որ այսպիսի արիեցի սերունդ է մեծանում Սփյուռքում։ Խնդրեմ երաժշտությունը հաջորդ երգս կենաց հայերի, երգ ուզում ենք նվիրել մեր բոլոր ազգային հերոսներին, մեր Արցախյան պատերազմում զոհված մեր բոլոր երիտասարդ տղաների համար։ Խնդրեմ երաժշտությունը, ասма թող յուրաքանչյուրիս պարտքը լինի, որտեղ է լինենք, որտեղ էլ ապրենք,
Միշտ մեր ուրախությունների ժամանակ թեկուզ բոլորս հիշենք մեր հերոսներին, հանք ու պատիվ մեր բոլոր հերոսներին, եկեք մի աջերծապարենք մեր հերոսների համար։ Իրենց երկը ետել, բոլոր ծանկանանք միասին երկենք։
Fine, Fatih, Enzeli.
Նորից եկեք միակ ջրեմ շապարենք, այսօր գեղեցիկ աղջիկների բրավո ապրեք։ Են ամենի ջրը ժողովություն։ Շնորհակալություն ապրեք։ Հաջորդ երգս ազգային հայրենասիրական երգերի շարան, բայց ուզում եմ մի բան ասել, ուզում եմ որպեսզի այսօր մենք բոլորը շատ ակտիվ լինենք, շատ ուրախ լինենք, քանի որ այսօրվա մեր միջոցառումը ուղղակի համերգ չի։ Սա մի մեծ միջոցառում է, որը ունի իր գաղափարը, որը ունի մեր հայի տեսակը օտարհողում բարձր պահելու համար, որտեղ մենք սուտ գործ ենք կատարում, այս հողում ստեղծվելու է եկեղեցի։ Եվ շնորհակալություն այսօր մեր համայնքի ղեկավարի պարոն Հովեյան, շնորհակալություն։ Իրականում սա մեծ աշխատանք է մեր հայի տեսակը բարձր պահելու այս հողի վրա։ Այնպես որ այսօր բոլորս պետք է շատ ուրախանանք, խնդրեմ երաժշտությունը, մուզիկը։ Եվ հրավիրում եմ մեր սասունցիներին, եւ դրա հետ մեկտեղ ժողովուրդ ջան, բոլորս միած գեղեցիկ շուտ բան պետք է բռնենք այստեղ։ Ազգային հայրենասիրական երգերի շարան։ Երգերը նվիրվում են բոլոր մեր ազգային հերոսներին, Գևորգ Չավոշին, Զորավար Անդրանիկին, Արաբոյին, նորից միակ ջրեմ ծափարենք։ Բրավո! Thank you.
Bravo! Thank you.